Բարև ձեզ, հայրենակիցներ եւ համակիրներ։ Ուրեմն այսօր նորից մեր հերթական շրջայց հաղորդաշարն է, որը, գիտեք, մենք վերափոխել ենք հայրենաշունչի եւ տվյալ պարագայում գտնվում ենք Պարույր Սևակի տուն թանգարանում, Զանգակատանը։ Դուք գիտեք արդեն, քանի որ դուք մեր ուղեկիցներն եք, տարիներ շարունակ մենք այցելում ենք Պարույր Սևակին եւ հաղորդումներ ենք տալիս Պարույր Սևակի տուն թանգարանից, կարծես դրանով օրգանական կապ ենք առաջացնում մեծ բանաստեղծի, ես կասեի մեծ փիլիսոփայի եւ նաեւ ավելացնենք մեծ աստվածաբանի հետ, նրա մտորումների հետ, եւ այսօր մեր այցը ունի հատուկ նպատակ, որը երբեք մենք այդ հատուկ նպատակով, ուրեմն, չենք այցելել Պարույր Սևակին։ Ո՞րն է հարցը։ Դուք գիտեք, որ մենք կարծես թե ջրբաժանի առաջ ենք, մենք վերակառուցման խնդիր ունենք որպես պետություն եւ որպես ժողովուրդ։ Մեր քաղաքական, տնտեսական, մշակութային եւ այլ հարաբերությունները որոշակի արմատական փոփոխությունների են ենթարկվել եւ մենք պետք է գտնենք զարգացման այն հնարավորությունները, որը մեր ժողովրդին, այսինքն մեզ բոլորիս թույլ կտա վերականգնվել եւ շարունակել դարերի երթը դեպի արարչագործություն, դեպի ապագա։ Հիմա այդ իսկ պատճառով մենք որոնում ենք ձեզ ներկայացնել, գտել ենք կամ ներկայացնել այն պարամետրերը, այն մարդկանց, մշակույթի, քաղաքական, զինվորական հայ գործիչների, նաև համաշխարհային գործիչների, որոնց փորձը, որոնց խորհուրդը մեզ շատ օգուտ կտա։ Եվ այդ առումով, բնականաբար, մենք առաջինը, ես անձամբ անընդհատ որոնում եմ հայ քաղաքական, փիլիսոփայական, տնտեսագիտական մտքի մեջ եւ փորձում եմ ձեզ ներկայացնել որպես կուսակցություն իր տեսակետները, զարգացման այն առաջարկները, որ մենք ունենք։ Մի բան պարզ է, ակնհայտ է նաև այս 2-3 ամիսը Հայաստանում ծավալվող իրադարձությունների ֆոնին, որ առանց քրիստոնեական վերականգնման դա հնարավոր չի լինելու, չի լինելու հայ ժողովրդի վերականգնում մեծ հաջողության առումով, եւ դա պարտավոր ենք մենք գիտակցենք։ Այդ ճանապարհին մենք ունենք դաշնակիցներ եւ մեր մտածողներից, հատկապես Պարույր Սևակը այդ առումով ունի բացառիկ նշանակություն մեզ համար։ Դրա համար ենք այցելել նրան մեր շնորհակալությունն ասելու, ձեզ Պարույր Սևակի մասին հիշեցնելու եւ նրա մտքերը փոխանցելու համար։ Սևակը եզակի այն մտածողներից է, տվյալ պարագայում ես նկատի չունեմ բանաստեղծը, որովհետև նա բարձրացել է փիլիսոփայության մակարդակ, տիեզերական ընկալման մակարդակ եւ շատ հետաքրքիր մտքեր ունի մեր ժողովրդի, մեր վերականգնման մասին, որ ես ուզում եմ ասեմ եւ փոխանցեմ ձեզ։ Այսպիսի բան։ Պարույր Սևակն ասում է, որ հնարավոր չի լինել զարգացած մարդ, քաղաքակիրթ մարդ առանց Աստվածաշնչի իմացության։ Քանի որ ուրեմն այս միտքը շատ հետաքրքիր է, շատ խտացված է եւ շատ ուսանելի է, այս անգամ որոշել եմ Պարույր Սևակի այդ մտքերը ուղղակիորեն եթերում կարդալ ձեզ եւ տեքստը փոխանցել ձեզ։ Դրա համար թույլ տվեք այս անգամ դիմել անսովոր մի միջոցի եւ այն, ինչ որ ինքը իր ձեռի տակով գրել է, ինչով նա ապրել է, ինչով խորհուրդ է տվել, փոխանցել ձեզ։ Դրա համար ես կկարդամ այն տեքստը, առաջին անգամ եմ նման բան անում, որ դուք լսեք ուղիղ այնպես, առանց իմ խոսքերի մեկնաբանության, ուղղակիորեն այնպես, ինչպես ասել է մեծ բանաստեղծը, ես կասեի տվյալ պարագայում մեծ փիլիսոփան եւ մեծ մտածողը։ Եւ որից հետո մեկնաբանություններ կանեմ։ Տեքստը կարդում եմ բառացիորեն այնպես, ինչպես կա Սևակի մոտ։ Սևակն ասում է, որ Նա, ով չի կարդացել Աստվածաշունչը, ինձ կներեք, մի քիչ տեքստը կարող է երկար ստացվի, բայց արժի Սևակին մի քիչ երկար լսել։ Եւ այսպես, Սևակն ասում է. նա, ով չի կարդացել Աստվածաշունչը, չի կարող իսկական իմաստով գրագետ մարդ կոչվել։ Ամբողջ համաշխարհային գրականությունը դուրս է եկել Աստվածաշնչից, այստեղ է բոլոր ժանրերի եւ սյուժեների սկիզբը։ Նրա հիման վրա են ստեղծվել համաշխարհային գրականության ու արվեստի գլուխգործոցները։ Վկա աստվածային կատակերգությունը, Նարեկը, Ռաֆայելը։ Մաշտոցն էր, ասում է, ուրեմն շարունակում է Սևակը, որ փլատակված մեր հավատի տեղ հաստատեց նոր հավատ։ Հավատ, որ մեզ համար հագուստ չդարձավ, այլ մեջքապնդող գոտի։ Հողմացրիվ արված մեր հին մշակույթի տեղ նա սկզբնավորեց մի նոր մշակույթ, որ պիտի գլուխգործոցներ տար համաշխարհային քաղաքակրթությանը, զվարթնոցի տեսքով եւ Նարեկացու հոգով, Շիրակացու անզեն եւ Համբարձումյանի զինավառ աչքերով, Կոմիտասի ականջով, որ պիտի փոխանցվեր Խաչատրյանին, Թորոս Ռոստինի մատներով, որ պիտի ժառանգեր Մարտիրոս Սարյանը, Սայաթ Նովայի բարբառով, որ պիտի լեզու դառնար Չարենցի բերանում, Անիով, որ պիտի վերածվեր Երևանի։ Նորից է շարունակում ուղղակիորեն պարոն Սևակը։ Այդ նա էր, որ մեր անգիր բանարվեստի, այսինքն Աստվածաշունչը, փլատակների վրա հիմնադրեց մեր դպրությունն ու քերթությունը, խոսքը բնականաբար Մաշտոցի մասին է։ Գողթան լռեցված երգիչների տեղ հնչեցրեց մեր հոգևոր մեղեդին, հեթանոսական անգիտության տեղ փռեց գիտության հեքիաթային սփռոցը, որի վրա մեզ պիտի կերակուր տային մեր հոգևոր մատակարարները, Խորենացուց ու Դավիթ Անհաղթից մինչև Տաթևացի ու Գոշ, մինչև Ալիշան ու Նալբանդյան, մինչև Աբեղյան ու Աճառյան, Օրբելիներ եւ Ալիխանյաններ։ Արդեն միայն Աստվածաշնչի թարգմանությամբ հայոց լեզուն կատարեց իր փառատոնը, ապացուցելով, որ ի զորու է լիապես արտահայտելու ինչպես պատմություն, այնպես էլ օրենսդրություն, ինչպես հրապարակախոսություն, այնպես էլ բանաստեղծություն, ինչպես բուսական ու կենդանական աշխարհ, այնպես էլ երևակայություն, տեսիլք եւ կանխատեսություն, մարգարեություն, որովհետեւ հին եբրայերենից Սուրբ Գիրք իսկապես մի ամենամատյան էր գիտության եւ արվեստի բազում բնագավառների։ Ուրեմն այսքանով պարոն Սևակի ուրեմն արտահայտած միտքը ես ձեզ փոխանցեցի, ավելացնեմ, որ բնականաբար Սևակը չէր ասի նաև ես, այսինքն պարոն Սևակը, բայց կարծում եմ, որ մենք միասին ուրեմն ավելացնում ենք, որ այդ շարքի մեջ անպայմանորեն նաև Սևակը, դա անպայման պետք է նկատի ունենալ։ Ավելացնեմ նաև հետևյալը, մինչև իմ մեկնաբանությունը կանեմ, որ դուք կարծեմ դպրոցից հիշում եք, նույնիսկ երբ Խաչատուր Աբովյանն ասում էր, որ լեզուն եւ հավատն են, որ պետք է վերականգնեն եւ ապագա ներկա ստեղծեն մեր ժողովրդի համար։ Դա Աստվածաշնչի մասին է, նորից պարզ է, հավատը Գրիգոր Լուսավորչական հավատն է եւ այլն եւ այլն։ Հիմա ինչ եմ ուզում ասել, մենք եթե վերցնում ենք մեր մեծերի նշած ճանապարհը, ուղենիշը, իսկ Սևակը անշուշտ այս իմաստով բացառիկ է, դուք գիտեք, նա փայլուն գիտեր Աստվածաշունչը, շատ հայտնի է երգ երգոցի նաև առումով Սուլամիթային նվիրված Սևակի բանաստեղծությունը, եւ շարունակեմ այսպես բազմաթիվ ուրեմն տողեր, մտքեր, արտահայտություններ, որոնք ամփոփված ասվեցին, որոնց մասին այդ տողերի մեջ, որ ես ձեզ կարդացի։ Հիմա տեսեք ինչ է կատարվում։ Հայաստանում այսօր յուրահատուկ վերազարթոնքի դաժան կռիվ է մղվում։ Դաժան կռիվ է մղվում մեր եկեղեցին մեր ժողովրդին վերադարձնելու համար, եւ մեր եպիսկոպոսաց դասը պարտավոր է իր անձնական ընկալումներից, էգոիստական նկատառումներից եւ հազար մի այնքան է ասվել, էլ կարիք չկա շատ բան ասելու, ճիգ անել եւ նոր հայրապետ, ուրեմն նոր եկեղեցում ունենալու համար։ Ճիշտ կլինի, որ Ես կարծում եմ, որ այս հարցը լուծված է սկզբունքորեն, եւ մենք պետք է մեզ շնորհավորենք նոր եկեղեցու, ուրեմն, պետ ունենալու կամ նոր հայրապետ ունենալու համար, որի անունը առաջիկայում անշուշտ կիմանանք, բայց մինչեւ այդ ասեմ, քաղաքագետին տվյալ պարագայում կուսակցության ինչ է հետաքրքրում։ Մենք որոնում ենք ձեզ ներկայացնելու այն ուղիները, այն կռվանները, որոնց վրա, ուրեմն, պետք է վերականգնվի մեր հզոր հայրենիքը, մեր արարչագործական հայրենիքը։ Ես ասեմ ձեզ, որ այսօրվա դժվար օրերին պետք չի նայել մենակ, այլ եթե պատմական հեռանկարի, ուրեմն, տեսանկյունից ենք նայում մենք հայաստանյան եւ համաշխարհային իրականությանը, ես կասկած չունեմ, որ առաջիկայում 10 տարի, 5 տարի, 50 տարի, դժվար է ասել, Հայաստանը շատ արժանապատիվ պետություն է լինելու։ Հայաստանը բանալի պետություն է լինելու այսօր Կովկասում, հետ չկասկածեք, եւ ընդարձակվելու է։ Հայաստանը մեծանալու է, բայց դա կախված է այն աշխարհայացքից, թե հայ մարդը ինչ կդավանի, ինչպես կշարժվի առաջ։ Դրա համար մենք պարտավոր ենք, շատ եմ ասել, այս անգամ չեմ զլանա կրկնեմ, համաշխարհային պատմական փորձը եւս ընդհանրացնենք, հատկապես այն ժողովուրդների փորձը, որոնք մեր նման դժոխքի ճանապարհով են անցել, բայց կարողացել են վերականգնվել եւ, ուրեմն, տարել են աշխարհի հզորագույն պետություններ, մշակույթներ, քաղաքակրթություններ, ուրեմն, եւ այդ առումով ես ձեզ հիշեցնեմ, նորից հիշեցնեմ Գերմանիայի փորձը։ 1946 թվականին, կարծեմ Աախենում էր, Գերմանական քրիստոնյա ժողովրդավարական միությունը, իսկ մեր կուսակցությունը քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը մոդելային իմաստով նույնն է, ինչ որ քրիստոնյա դեմոկրատական միություններն են աշխարհում, առաջավոր իրենց փորձով, գաղափարախոսությամբ, փիլիսոփայությամբ եւ առաջարկների նմանությամբ, նաեւ նվիրումով սեփական պետականությանն ու սեփական ժողովրդին։ 46 թվականին ՔԴՄ-ն գերմանական հավաքվել էր Աախենում, ասեցի, կարծեմ այնտեղ էր, եւ գարնանը, կարծեմ ապրիլին էր, համաժողով էր, որտեղ քննում էին, թե ինչպես է հնարավոր վերականգնել Գերմանիան։ Այն Գերմանիան, որը փլատակների տակ էր, ռմբահարված էր, ռմբակոծված էր, իսկ գերմանացի ժողովուրդն էլ, ի տարբերություն մեզ, ոչ թե կոտորված էր, այլ ոճիրներ շատ էր գործել, գիտեք, նացիզմ, հիտլերիզմ եւ այլն։ Հիմա սրան չանդրադառնանք, այլևս շատ ակնառու փաստեր են։ Եւ դատվում էր նաեւ գերմանական ժողովրդի մի մասը ֆաշիզմի համար, ոճրագործությունների համար, դժբախտաբար թուրքերը այդ պատիժը չստացան, բայց նկատի ունեցեք, կպատժվեն այն ժամանակ, երբ մենք հզոր կլինենք, դա պիտի նկատի ունենալ։ Անզոր ժողովրդով ոչ մեկը չի զբաղվում, ոչ մեկն էլ հավես չունի անզոր ու թույլ ժողովրդով զբաղվելու։ Համաշխարհային քաղաքականության բնույթը այդպիսին է։ Եվ այսպես հարցի քննարկման ժամանակ խոսք է վերցնում այսօրվա Գերմանիայի հիմնադիր, տաղանդավոր, կասեի, հանճարեղ Կոնրադ Ադենաուերը, որը կարողացավ ժամանակի դժնդակ իրականության մեջ Գերմանիայի համար եւ համաշխարհային իրականության դաժան շրջանում գտնել լուծման բանալին, որի փորձը ես ձեզ առաջարկում եմ որպես կուսակցության նախագահ ձեզ, որպես պարզապես հայ մարդ, որը մտածում է, ցանկանում է, որ մենք հզոր լինենք, վերականգնվենք եւ կարեւոր արժանապատիվ լինենք, գլուխներս կախ, սուսուփուս ման չկանք եւ այլն։ Հիմա այսպես, եւ ահա, երբ խոսք է վերցնում Ադենաուերն, ասում է. «Ես գիտեմ ճանապարհը, ինչպես կարող է Գերմանիան վերականգնվել եւ գերմանացի ժողովուրդը վերականգնվել»։ Առաջինը, եւ ասում է, այստեղ ունենք երկու կռվաններ, փաստեր գերմանացիների մասին։ Առաջինն ասում է, մենք Գերմանիայում պիտի ապահովենք ազատությունը։ Այդ ազատությունը փիլիսոփայական ընկալումով նաև նշանակում է ժողովրդավարություն, նշանակում է ժողովրդի շահերի պաշտպանություն, մարդու իրավունքներ եւ այլն, եւ այլն։ Ազատության փիլիսոփայությունից բխում է ժողովրդավարական կարգ ու սարքը, պետության դեմոկրատական կառուցվածքը, ինչը Գերմանիան ֆեդերատիվ պետություն էր, իհարկե նա ուրիշ պարագա է դա, մեզ համար մեր պետականությունն է իր այս պարագայում շուրջ 30,000 քառակուսի կիլոմետր տարածքով։ Ուրեմն առաջին ազատություն, ազատության ընկալում եւ ապահովում ազատությունը, ուրեմն երկրին է։ Դա նշանակում է գողապետության ոչնչացում, դա նշանակում է կլանների ոչնչացում, դա նշանակում է Ղարաբաղյան, ուրեմն հանցագործ կլանի եւ նրան հարակից պրոքսիների ոչնչացում։ Անցնենք առաջ մեր պարագայի համար։ Ազատություն Հայաստանի համար եւ հայ ժողովրդի համար, աշխարհասփյուռ հայության համար։ Երկրորդ մասը ասում է, որ մենք կվերականգնվենք, եթե այստեղ է կարևոր եւ այն խորհուրդը, թե ինչու մենք այս պարագայում Պարույր Սևակին ենք հյուր եկել եւ նրա կենդանի մտքերի հետ խորհրդակցելով, ուրեմն ձեզ ենք փոխանցում Ադենաուերի միտքը, որ կարող եք ասել տվյալ պարագայում Պարույր Սևակի տեսակետը, պայմանական իհարկե։ Ինչ է ասում նա։ Ասում է մենք ազատության հետ միասին, եթե կարողանանք Գերմանիայում ապահովել 46 թիվն է, նայեցեք, Գերմանիան փլատակների տակ է եւ հանցագործությունների համար դատվում է։ Այսօր այդ ուրեմն այդ շրջանում, եթե մենք ասում է կվերադառնանք քրիստոնեության արևմտյան մեկնաբանության մշակութային արմատների վրա։ Հիմա ես ձեզ ասում եմ հետեւյալը։ Այո, սա անալոգիա է, բայց շատ ուսանելի անալոգիա է, պատմական փորձով ապացուցված եւ պատմական իմաստով շարժված, արդյունքներն էլ Գերմանիայի վերաբերյալ ձեզ քաջ հայտնի են։ Այսինքն ասելու, ապացուցելու մենք կարիքը չունենք, որտեղ պրակտիկան ապացուցել է։ Իհարկե արևմտյան քրիստոնեության արևմտյան մեկնաբանություն ասելով նա հասկանում էր կաթոլիկության, լյութերականության, բողոքականության այն ընկալումները, ինչ որ կար գերմանական իրականության մեջ, բայց նա հավատի մասին չի խոսում տվյալ պարագայում, այլ այդ կրոնական ընկալումների վրա ստեղծված գերմանական հազարավոր տարիների մշակույթը նկատի ունի։ Ես կարդացի ձեզ համար Սևակի տեքստը, դուք լսեցիք անուններ, որոնք ձեզ շատ հարազատ են, որոնք մենք սովորել ենք դպրոցական տարիներից, միայն իհարկե այնտեղ եղածով չէ, որ սահմանափակվում է մեր իրականությունը, այնտեղ է նաև Թումանյանը, այնտեղ է նաև, ինչ ասեմ, շատ-շատ է մեր մշակույթը, տաթևացիներ եւ այլն, էլի այսպես։ Հիմա կրկնենք այսպես, այո, եթե մենք կվերադառնանք Գրիգոր Լուսավորչական, այս պարագայում քրիստոնյա հայաստանյաց ուրեմն առաքելական եկեղեցու դավանանքի փիլիսոփայության վրա ստեղծված մշակույթին, եւ մենք կշարժվենք առաջ։ Ուրեմն երկու կետեր, առաջինը ազատություն Գերմանիայի փորձի հիման վրա, որ մենք կարող ենք կիրառել եւ պարտավոր ենք, երկրորդը քրիստոնեության ուրեմն փիլիսոփայության վրա ստեղծված ավանդական հնագույն մշակույթ եւ նրա նորովի մեկնաբանում։ Ինչ եղավ հետո։ Եղավ նաև երրորդը, որ ես ձեզ ասում եմ, ինչ արեցին։ Ուրեմն Գերմանիայում նաև տնտեսական հայեցակարգ կիրառեցին, դա սոցիալական շուկայական տնտեսությունն էր, որը մշակված է քրիստոնեական արժեհամակարգի վրա, եւ այդ իմաստով սա կարող եք դիտել երրորդ ուղի։ Ամփոփված ասեմ ձեզ, չհոգնեցնեմ, հետո ժամանակին հարցազրույցներում շատ ավելի կբացեմ փակագծերը։ Ուրեմն Գերմանիան վերականգնվեց երեք կետերի վրա. ազատություն, ազատության փիլիսոփայություն, ուրեմն քրիստոնեական ժառանգության վրա ստեղծված մշակութային ուրեմն ժառանգություն, արժեհամակարգ եւ սոցիալական շուկայական տնտեսություն։ Այս ճանապարհով գնացին երկու գերմանացի հանճարներ, բանը, ուրեմն Կոնրադ Ադենաուեր եւ Լյուդվիգ Էրհարդը, որը տնտեսագիտության դոկտոր էր, եւ մենք չխուսափենք, որ քաղաքական համակարգի մեջ մեր պետք է գիտության, ուրեմն աստիճանավոր կամ ոչ աստիճանավոր բանի մեջ, այդ աստղաբույլի մեջ այս թիվը ավելացնենք, մտավոր աշխատանքի կարողություններ, եւ Գերմանիան այդ օրինակով օրինակ է ծառայում։ Երկու ասե կրկնեմ, մեկը քաղաքական գործիչ Ադենաուեր, մյուսը տնտեսագիտության դոկտոր, որը հետո Ադենաուերից հետո դարձավ Գերմանիայի կանցլեր, այսինքն վարչապետ։ Եւ այսպես այս ճանապարհով գնացին։ Հիմա մի փոքրիկ էլ բան ավելացնեմ Հարավային Կորեայից եւ դրանով երևի սահմանափակվենք։ Ժամանակին ան Կորեան հարավային, որ այսօր կա, որի արտադրած մեքենաներն ու ապրանքները ողողել են Հայաստանը, Երևանը, ուրեմն այդ պետության հիմնադիր Կիմ Դե Ջուն, անուն ազգանուններ այդպիսին մեր ականջին, որ այնքան էլ լավ չհնչող, բայց շատ տաղանդավոր, դա էլ տնտեսագիտության դոկտոր, որը կրթություն էր ստացել գերմանական նույն համալսարանում, ինչ որ Էրհարդը, որտեղ աշխատել էր, դա Ֆրայբուրգի համալսարանն է, բայց դա չի կարևորը։ Ուրեմն Հարավային Կորեայում կիրառեց գերմանական փորձը։ Կիմ Դե Ջուն ինքը կաթոլիկ էր։ Դուք երևի գիտեք, որ կամ չգիտեք, իմացեք, Հարավային Կորեայում կաթոլիկները ահռելի թիվ տոկոս են կազմում։ Մի խոսքով, նույն փորձի կիրառությամբ Հարավային Կորեան վերականգնվեց եւ այսօր կա այն Հարավային Կորեա, որը ձեզ ուղեկցում է, մեզ բոլորիս ուղեկցում է հայաստանյան առումով ամենուր, ուրեմն լսարանից, IT տեխնոլոգիաներով, ուրեմն փողոցից մեքենաներով եւ այն հզորությամբ եւ աշխատասիրությամբ, ինչով հայտնի Հարավային Կորեան։ Ավելացնեմ մի օրինակ եւս, ուրեմն աշխարհում կա մի փոքրիկ երկիր, այդ իմաստով մենք ուրեմն բացառություն չենք, որը համաշխարհային նիշ է գրանցել եւ աշխարհում ամենազարգացած պետություններից մեկն է։ Ես դա նկատի ունեմ Թայվանը կամ Չինաստանի Հանրապետությունը, պաշտոնական անվանումն այդպիսին է, Թայվան, որի մակերեսը 36,000 քառակուսի կիլոմետր է։ Մենք 30 ենք։ Հիշեցեք, 36,000 քառակուսի կիլոմետր, ուրեմն եւ 25-26 միլիոն ազգաբնակչությամբ, չգիտեմ տեղյակ եք թե չէ, Թայվանում ապրում է շուրջ 26 միլիոն մարդ, փոքրիկ այդ տարածքի վրա։ Այդ երկիրը Չանգաշի տղայի ձեռքերով է վերականգնվել եւ նրանից հետո եւ այստեղ կրոնական գործոնը բացառիկ դեր է խաղացել, իհարկե իրենց առումով յուրաքանչյուր ժողովուրդ քրիստոնեության կամ ոչ քրիստոնեության կրոնի իր մեկնաբանությամբ։ Ուրեմն եւ Թայվանի մասին չեմ ուզում բան ասեմ, դուք հիմա կարող եք աջ ու ձախ նայեք եւ կտեսնեք, որ առանց Թայվանի չիպերի աշխարհում ոչինչ չի լինելու։ Պարզ է, չէ՞։ Մնացածը չեմ ուզում ասել, սա էլ կարճ է, էլի այս մասին կխոսենք եւ այլն։ Ուրեմն այսքանով ամփոփեմ ասելիքս, որ ձեզ այսօրվա հայրենաշունչը, ես այսօր կասեի հայրենաշունչը սևակաշունչ է, տվյալ պայմաններում այս հաղորդումը, հենց սևակաշունչը նպատակ ուներ, ուրեմն մեր մեծերի ծառայությունը վերականգնելու, մեզ վերադարձնելու համար եւ երկրորդը նրա շնչով փորձելու վերականգնել մեր ներաշխարհը, մեր պետության կյանքը եւ այլն։ Եւ վստահ եղեք, որ այս եկեղեցու հարցը լուծված համարեք։ Առաջիկայում կունենանք նոր կաթողիկոս, որի ամբողջ գործունեությունը, վստահ եմ, նվիրված կլինի Հայաստանեաց առաքելական եկեղեցու վերականգնման, մաքրման աշխատանքներին, շատերի համար ապաշխարման ճանապարհով, շատերի համար ուղղակի ընդգրկվելով եւ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը քայլելով եկեղեցու կողքին, մեր եկեղեցու, չմոռանանք նաեւ մեր ազգային եկեղեցիների մյուս ջոկատները, մասերը եւ ուրեմն բողոքականությունը, գիտեք, որ այդպիսի բան կա, եւ ուրեմն կաթոլիկությունը, ֆրանգները, որ մենք ասում ենք, ուրեմն սրանց հետ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը կքայլի, կսատարի, լինելով մերձ եկեղեցուն, չլինելով կղերական կառույց, եւ ձեզ կներկայացնի եւ կօգնի մեր պետության վերակառուցմանը, բայց առանց դրա էլ նա ձեզ անընդհատ կառաջարկի լուծումներ եւ ձեզ ուրեմն առաջարկս է, նաեւ խնդրանքս հայությանը՝ մտածել, կարողանալ կիրառել մոդելներ եւ կարողանալ օգտվել համաշխարհային զարգացման փորձից եւ մեր պատմական զարգացման անցյալից եւ ապագայի համար նախատեսումներով շարժվելու համար։ Ստեսություն ձեզ, ստեսություն տղաներ, էս մի հատ Պարույր Սևակի արձանը այդ կիսանդրին ցույց տվեք, ուրեմն Սևակին մենք ստեսություն ենք ասում, ձեզ եւս, եւ հույս ունենք, որ Սևակի աստվածաշնչյան ընթերցումը կդառնա յուրաքանչյուր գիտակից հայի սեղանի կամ մտքի առարկա, որը կմտածի, կքննի, եւ մենք այդ մշակույթի վերականգնումով կշարժվենք դեպի ապագա, վստահ եմ, մենք կունենանք վերածնվող երկիր, պետականություն եւ անշուշտ ժողովուրդ։ Ստեսություն ձեզ, Սևակաշունչ ձեզ։